Ողջունում ենք հեռուստադիտողներին, համացանցի հետևորդներին, ձեզ Սուրեն։ Շնորհակալություն Դավիթ, մենք նույնպես ողջունում ենք ձեզ։ Ուր ենք գնում Դավիթ, օդանավակը։ Ոչ, հարավարևմտյան թաղամաս։ Բանգլադեշ։ Եվ այնտեղ մեզ այսօր սպասում է դերասան տիկնիկավար Գրիգոր Հակոբյանը։ Տիկնիկային թատրոնի արտիստ է։ Այո։ Գնացինք։ Visage Color Professional Մազիներկեր։ Այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Սավա, կոգնի բարձրացնել կյանքի դվորակը, խնայելով թե ժամանակդ, թե գումարդ։ Սավա մակրող միջոցներ։ Мам, а ты папу любишь? Да. Даже если он не сильный? Ну да. Да, не сильный и не богатый тоже. Не очень-то богатый. Тогда это очень хорошо, что ты его любишь. А то у него совсем никого бы не было. Майонез «Слобода». Для тех, кто хорошо женился. Անուշիկս արդեն գալիս է։ Ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի։ Ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կալուր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Visage Color Professional Մազիներկեր։ Այլևս պետք չէ երազել գեղեցիկ եւ առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color եւ արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Բարձր պարոն Հակոբյան, բարև ձեզ։ Համեցեք, համեցեք։ Կարելի՞ է։ Իհարկե։ Շնորհակալություն, որ համաձայնել եք մեզ ընդունել։ Շնորհակալություն, որ եկել եք նկարահանելու։ Եվ ինչպես է դրամատրությունը։ Մի քիչ լարված, մի քիչ հուզված, քանի որ պատասխանատու ընթացք ենք ընթանում։ Հայաստանով մեկ դիտում են, արտասահմանով մեկ դիտում են, ուզում ես լավ ներկայացնել, որ հետաքրքիր լինի, հաղորդումը շահեկան լինի։ Բայց ամենակարևորը, երբ որ ձեր թորնիկը կդառնա ձեր դուստրի տարիքի, այ կդիտի հաղորդումը եւ կասի, ինչ լավ է որ եկել էին մեր տուն եւ ինչ փոքր էի ես։ Հա, իմ դուստրն էլ միշտ երազում էր դերասանուհի դառնալու մասին, ինչպես նաեւ Արմինը, մի րոպե արի, Արմինես եւ Տիրուհիս երկուսն էլ դերասանուհիներ են, մեծը աշխատանքի այսօր, ինքն էլ էությամբ է դերասանուհի։ Ամեն դեպքում մեկ անգամ եւս ասեմ, շնորհակալություն, որ այցելեցիք։ Այս հաղորդումը ես կարևորում եմ նրանով, որ դու մեկն ես ժողովրդից եւ միաբանման, մեկացման ինչ-որ process է գնում։ Չէ թե ինչ կենցաղ ունես, ինչ հարուստ, գեղեցիկ, շքեղ, այլ դու էլ մեկն ես մեր ժողովրդից եւ այս մեկացման process ինձ շատ է դուր գալիս։ Արվեստագետի բնականին հատուկ բնական, այնպեսի տպավորություն է, որ թատրոնի ֆոյեի այսպես գույների մեջ է հատուկ արված։ Հա, ես տաք գույներ սիրում եմ։ Այս կարմիրը, թունդ կարմիրը իմ դուրը գալիս է, չնայած ասում են միջանցքը պիտի լուսավոր լիներ, բայց ես գոհ եմ այս գույնից։ Շատ լավ, մեր հաղորդման ավանդական առաջի հարցը հետևյալն է. երբ եք այստեղ բնակվում եւ ովքեր են ձեզ հետ միասին ապրում այս տանը։ 1985 թվականին տեղափոխվեցինք այստեղ, մինչ այդ աչափնյակում էինք ապրում, վթարային շենքեր էին։ Եվ կոմունիստական կուսակցության որոշմամբ են վերջին ակորդներին այդ վթարային շենքերից մեզ դուրս բերեցին, տվեցին այս բնակարանները, հիմա Հարավարևմտյան թաղամասում են, գիտեք։ Ճիշտ է, տիպային շենքեր են, տիպային սենյակներ են։ Սա Թբիլիսյան պրոյեկտ է կոչվում, կա նաև ԴՍԿ-ն, ԴՍԿ-ն շատ ավելի հաջողակ է, երկրորդ տեղը Մոսկովյանն էր, երրորդ տեղը արդեն սա Թբիլիսյան պրոյեկտն էր, բայց իմ կարծիքով պատերը չեն, որ ջերմացնում են։
կա այսպիսի ասացվածք. Իմ տունն իմ ամրոցն է, որտեղ քեզ հանգստանում ես, քեզ լավ ես զգում, դու ես, իսկ իմ ամրոցը պատերը չեն, որ միայն տատերը չեն, հարմարավետությունը չեն, նաև իմ զավակները, իմ կինը, իմ ընտանիքը, որտեղ պիտի ուժ ստանաս։ Բայց զավակները, որքանով գիտեմ, ամուսնացե արդեն ամրոցից գնացել են ուրիշ ամրոց։ Բայց գալիս են, շատ հաճախ գալիս են, հա։ Դուք այստեղ ձեր կնոջ հետ միասին եք ապրում։ Այո, այո։ Ով տանը չի այս պահին։ Այ ինքը կամերայից շատ է խուսափում։ Բայց կարծեմ, թե արվեստի բնագավառից է, չէ՞։ Չէ, աշխատում է պոչտայում, օպերատոր, բայց իրան շրջապատողները, թե քույրը, թե մենք, թե զավակ, բոլորը արվեստի մարդիկ են, թատրոնի մարդիկ։ Լավ, գնանք առաջ։ Գնանք։ Եվ դեպի ուր եք մեզ ուղորդում։ Ուր եք ամենակ։ Դե սովորաբար ձեր հյուրերին ուր եք ուղորդում։ Հյուրասրահ։ Տիկնիկային թատրոնի արտիստները, որ գալիս են, եւ ոչ միայն տիկնիկային թատրոնի, ուր եք տանում, երևի վերում եք հենց այստեղ, չէ՞։ Հա, հյուրասրահ իհարկե, որտեղ ավելի լուսավոր, ազատ է, ննջասենյակները ավելի մտերմիկ, ինտիմ մթնոլորտ է, իսկ հյուրասրահը կարող ես նստել, զրուցել, սուրճ խմել, կատակել, շփվել։ Պարոն Հակոբյան, ով տարավ ձեզ թատրոն։ Մանկուց դպրոցից, դասարանից սիրել եմ բեմը, սիրել եմ արվեստը, թատրոնը, և այնպես ստացվեց, որ 80 թվականին արդեն, երբ որ ավարտեցի Երևանի դրամատիկական թատրոնի դերասանական ստուդիան, տեղափոխվեցի Արտաշատի թատրոն։ Ինչու՞։ Աճեմյանն էր ղեկավարում այդ ստուդիան։ Չէ, Ղափլանյանը եւ Տիգրան Տիգրանիչը։ Տիգրան Տիգրանյանը, Կարապետիչի նիշեցի։ Տիգրան Տիգրանյանը Ղափլանյանի դրամատիկական թատրոնն էր։ Եվ ավարտելուց հետո գնացի Արտաշատի թատրոն, որովհետև ինձ թվում էր, որ շրջանում ավելի լավ դերեր կարող ես ունենալ, ավելի լավ ներկայացումների մեջ զբաղված լինել, քան ստե ասենք դրամատիկական թատրոնում, որ շատ են դերասանները և ամփոփվում էր քո դերասանությունը բանով, կուշեց պոդնը այդ հասկացողությամբ։ Այնպես որ Արտաշատում աշխատեցի, հետո տեղափոխվեցի տիկնիկային թատրոն։ Այ այդ փոփոխությունը ինչու եւ ինչպես, որովհետեւ կարծեմ, թե եթե չեմ սխալվում, տիկնիկային թատրոնի արտիստը նաեւ պետք է լինի տիկնիկավար, չէ՞։ Այո, այո, այո։ Փոփոխությունը որտեղից եկավ։ Իմ մոտ ներքին աշխարհում արժեքների փոփոխություն եղավ։ Ես շատ քրիստոնյական արժեքների վրա շեշտը դրեցի, այ այստեղ էլ իմ գրասեղանին, միշտ Աստվածաշունչն է, ու նոր կտակարանը, ամեն առավոտ, առավոտ վաղ, 5:30, 6:00-ին արթնանում կարդում եմ, դա, կարդում եմ նոր կտակարանը, Աստվածաշունչը, մի խոսքով արժեքների փոփոխություն եղավ, ու ես հասկացա, որ մաքրության աշխարհ եմ ուզում։ Եվ տիկնիկային թատրոնը այդ մաքրությունն է, այդ մանկությունն է, այդ զուլալ մաքուր թուղթը, որի վրա գրում ես, եւ պիտի լավ բաներ գրես այդ մաքուր թուղթին, որ դա մեր վաղվա օրն է, մեր ապագանը։ Այս գաղափարախոսությունը, այս արժեքային համակարգը ինձ ստիպեց, որ գամ տիկնիկային թատրոն։ Թե երեխաները ավելի լավ հանդիսատեսել։ Նաև դա շատ անգամ ասված խոսքը Ստանիսլավսկու, դերասանը պիտի խաղա ինչպես մեծերի համար, բայց ավելի լավ երեխաների համար խաղը, ավելի լավ, ավելի անկեղծ, որովհետև երեխաները անմիջապես զգում են բնազդաբար։ Եվ երեխաները շատ ավելի հեշտ են հարմարվում պայմանականության, ասում են, հա, ենթադրենք, սա անտառ է, խաղանք, գնում ենք տեսնենք, խաղանք հետները։ Ինչ-որ ավելի բարձր բան կա, քան տրամաբանությունն ու դատողությունը։ Պարզ է, փաստորեն ակտիվ օնլայն կյանք եք վարում, համակարգչում տեսնում, հա։ Այո, իհարկե, թե ասենք Facebook-ը, թե YouTube-ը, ինչ նորություններ կան դրսից, ներսից, բայց հեռուստացույց չունեմ, ինչու, եւ չեմ էլ ձգտում։ Իսկապես չկա սենյակ հեռուստացույց։
հեռուստացույցից այնքան վատ բաներ են գալիս։ Բայց երբևից է չի եղել, թե YouTube-ը հայտնվեց եւ YouTube-ը հայտնվեց, արդեն տեղը գրավեց։ Եթե որևէ հետաքրքիր հաղորդաշար ալինում, YouTube-ով նայում եմ արդեն։ Հաստատ մեր հաղորդումները նայում եք մեր կայքում։ Այո, այո, չի սպասում մեր կայքում, շատ լավ։ Քաղցած չի սպասում, հատկապես դա եմ սիրում, թե ինչ նոր բան եմ պատրաստելու, ո՞նց են գնումներ անելու եւ ինչ սիրում է, թե հատկապես ով է վճարելու։ Դե դա կարևոր չէ ով է վճարելու։ Մենք միշտ առաջարկում ենք Արմեն Վահրամյանից նվեր եք ստացել երևի, հա։ Այո, այո, այո։ Այնպես ստացվեց, որ մեր ընդհանուր ընկերը Ռոբերտ Սարգսյանը, որ նկարիչների հետ ընկերական, այո, այո, ավախ թերացավ վերջես կյանքից, մենք էլ ենք ընկերություն անում, ի վերջո լորեցի է, հա, տաղանդավոր լորեցի, հա, եւ զարման այ մանուկներից խոսեցինք, մանկական աշխարից խոսեցինք, զարմանալի մաքրություն կա այս կտավների մեջ, Արմեն Վահրամյանը շատ կտավներ ունի, ռեալիստական նկարներ էլ շատ ունի, բայց այս նկարների մեջ ինչ որ հեքիաթային դրական էներգետիկա է գալիս, պարզություն, մաքրություն, սիրով բարի ցանկություններով ընկերոջս Գրիգորին Վահրամյանի ստորագրությունն է, ես երկար ժամանակ նրա մոտ չեմ եղել, մոտ օրերս այցելել եմ, ահա, ով է նվագում այս գործիքը, չնայած կարծես անմխիթար վիճակում է այս պահին, ոչ մեկս չենք նվագում, բայց շատ ուզում ենք նվագել, արի, Անահիտներ համաճիկների թատրոնի դերասանուհի Քենիս Մորակույրես, հա, ցավոք ծաստի, հա, հա, այ ինքն է համաճիկների թատրոնում էր, ես զարմանալիորեն տեսա ինչ համերաշխ են այս թատրոնի դերասանները, այս թատրոնը այդպես բան լինում, հա, որ թատրոնի դերասանները համեր, մեր թատրոնում էլի միջայլ, ուրեմն բոլորը դերեր են ստանում, հա, իհարկե, չէ, այդպես ինտրիգներ չկա, ժամանակ չունեն պարոն Բաբայանի դեմ միավորվելու, փաստորեն։ Բաբայանը իր վարքով, իր կենցաղով, իր ձևեր բանով, վարվելակերպով թույլ չի տալիս որևէ, ոչ թե թույլ չի տալիս, հնարավորություն չի տալիս։ Ես ինչքան տեսնում եմ Բաբայանին, ասում եմ, պարոն Բաբայան, դա հերիք է, էլի, ինչքան ծառայեցիք թատրոնին, ծառայեցիք, գնացեք, մենք գանք։ Իհարկե կատակ է։ Ահա ինքը հումորի զգացում ունի։ Ռուսական բանակ, հա։ Հա։ Որտեղ եք ծառայել։ Գորիում, Վրաստանում, մոտ է, հա, եւ ախալքալակ տանկիստ, բայց այս նկարը ես չեմ դրել, ես չեմ սիրում իմ նկարները դնել, երեխեքն են դրել, բայց փոխարեն դուք տարբեր իրեր եք հավաքում, կարծես ես, հա, փոքրիկ փոքրիկ գեղեցիկ, դե մեկնաբան եք, պատմեք, ես կարծում եմ ամեն մեկը իր հետաքրքիր պատմությունը ունի երևի, հա, այս վառարանը Գյումրիից է ու մեջը խունկ են ծխում, այս վառարանը ինքը օջախի խորհրդապատկերն ունի, ջերմություն, լույս, զարմանալի է, Երևանում չեն պատրաստում, բայց Գյումրիի դարբինները, արհեստավորները, որպես գեղեցիկ նվեր, հիշատակ, պատրաստում են, վերցրեցի, նա 80 թվականի նկար է, ես ու կինս, հարսնացու, փեսացու, գուխը ներկայացումը, դիպլիպիտո ներկայացում ունենք Ավասի Այվազյանի, Դիպլիպիտո, Կարմիր եւ Կապույտ կինտոներ, Արայիկ Բարսեղյանն է, ցավոք սրտին այլ շուտ մահացավ, բավականին այդպես նկարներ ունեք, ներքևի հավաքածոնը է հետաքրքիր, սա ներքև տարիներին եք հավաքել, երբ որ լույս չունենք, էլեկտրաէներգիայի դիֆիցիտ է, ճիշտ ասած կինս է սիրում, այդպես փոքրիկ փոքրիկ բաներ, խաղալիքներ, ուրախանում է դրանցով, հետաքրքիր է, ասենք նույն կնոջս սիրած սպասք ապակիները, գալիս է մանկությունից, իրեն հիշացնում է իր մանկությունը ու հավաքել է, տեսեք ինչ հետաքրքիր, սրանք ռուսերեն կասեն կոչվում են վինտաժնի, ու նման բաժակներ, տենց վազեր, այն կողմում ինքնաեփ է, հա, ինքնա, ինքնաեր, Սա Մոսկվայից, ահա, Սա Մոսկվայից են գնել, վաղուց, ձեռքի աշխատանք որպես, շատ գնահատված է ձեռքի աշխատանքը, գիտեք,
Պարոն Հակոբյան, դուք եք ձեր տիկնոջը ծաղիկներ նվիրել, հա, այդ ավանդույթը մինչև այսօր շարունակվում է ձեր ցանը։ Ուրեմն Գորսուջյանը կինը համերգեր հրավիրել, և Արմինեի ընկերուհին Վարսիկը, Գորիկինը, հատուկ նվիրել է Արմինեին, որ Արմինեին ա տվել, որ փոխանցի որպես նվեր մայրիկին։ Հասնեն, դուք չեք նվիրում ձեր կնոջ ծաղիկներ։ Երբեմն առիթների դեպքում։ Իսկ երբ որ նա գալիս է թատրոն, վստահեմ բեմ բերում է ծաղիկներ։ Ես տիկնիկային թատրոնը մի քիչ տարբերվում է ակադեմիական թատրոնից, որտեղ դու գործում ես։ Չէ, ես ակադեմիական թատրոնում չեմ գործում։ Սունդուկյանում չես գործել։ Գործել եմ, այո։ Ահա, դա նկատի ունեմ։ Այնպես որ ծաղիկների հարցը մի քիչ սուր է դրված։ Ովքեր են գալիս ձեր տուն, ի՞նչ եք անում։ Արվեստագետների տանը խնջույքներ հաճախ են լինում, ես գիտեմ։ Կինը շատ համեղ է պատրաստում։ Շատ նույնիսկ։ Մարիկից է սովորել, որոնց ասում էին աղբարներ, որ եկել են 46 թվականին, ու իրենց հետ բերել են, ասենք, Հալեպի, Սիրիայի ուտեստները։ Այդ ուտեստներից Մարիկից, որ պատրաստում էր հաճախ, ասենք, միջուկով քյուֆտա, որ ասում են իջլի քյուֆտա, տարբեր սիրիական, արաբական խորտիկներ, կինը սովորել է ու համեղ պատրաստում է առիթներից, կարծում եմ առիթ կունենանք ձեզ էլ հրավիրելու, որ համոզվենք, որովհետև երբ խոսում ենք կերակուրների մասին, թեորիան լավ չի, պրակտիկան պիտի լինի, աչքս տեսնի, ոնց որ ասում են։ Հասկանում եմ, բայց արվեստագետները միշտ հավաքվում են այս կամ այն հաջողության և ձախողման մասին քննարկումների, չէ՞, միշտ կարծեմ, ասում են, այս թատրոնում միշտ վատ գործ էին արել, այս դերասանը ինչ իրավունք ունի այստեղ լինի և այլ թեմաները, դա է, չէ՞։ Այո, այլ խոսքով հաճախ դրան ասում են բամբասանք, թատերական բամբասանք, բայց դու անցել ես 80-ական թվականներ, այն ժամանակ մոտիկ ենք բոլորս և գալիս էին այցելության, հիմա ժամանակները փոխվել են, անգամ էստեղ հասնելու համար երկար ժամանակա պահանջվում, պիտի գաս, հասնես, մի ժամ, ժամուկես, ավտոբուս լինի, չլինի, գաս, նստես, զրուցես, թատրոն ունի այդ պայմանները, մեր թատրոնում շատ գեղեցիկ պատշգամբ կա, գրիմանոցներ կան, որտեղ մենք զրուցում ենք այդ մասին, որ թատրոնում ինչ են բեմադրել, ինչ հաջողություններ ունեն, ինչ անհաջողություններ ունեն և այլն։ Եվ հատկապես ուրախանում են մյուս թատրոններում անհաջողությունների համար, չէ՞։ Չգիտեմ, ասեմ բնականաթե դա մրցակցություն կա, բայց այդ մրցակցությունը պիտի առողջ լինի։ Երեք դուստր, հա՞։ Երեք դուստր։ Լիրարքա, հա՞։ Թող իրենք ասեն, լիրարքայի պատմությունը հրաշալի գիտեմ։ Ինչու ընտրեցիք հայրիկի ճանապարհը։ Դե կուլիսներում էինք փոքր ժամանակ։ Այ հետ էր, հա, պատճառ։ Կասենք այն պատասխանը, ինձ թվում է, ովքեր որ բոլորը ասում են, ում ծնողները, որ արվեստի մեջ են լինում, օրինակ դուք ինչու ընտրեցիք։ Ինձ թվում է, այդպես պետք է լիներ, ակնհայտ էր, որ տենց էր լինելու։ Բարակեց։ Հա, փաստորեն։ Բարակեց այդ սիրով, հա, թատրոնի սիրով։ Եվ գոհեք, եթե նորից սկսեիք այդ ճանապարհ անցնել, ոչի բան չեր փոխվելու, գնալու եք թատրոն։ Չէ, ինք գնալու։ Ես գնալու եի։ Իսկ ինչու չեք գնալու։ Դե բոլորիս հայտնի է այդ դերասանի դժվարությունները։ Ցածր վարձատրվող աշխատանք և այլն, հա։ Դերասանը միշտ կախման մեջ է, ու ինձ թվում է այդ անընդհատ պայքար է, ու եթե նորից մտածեի, երևի չէի ընտրում։ Հետաքրքիր բան եք ասում, դերասանը, այո, միշտ կախված է, բայց կախված է հանդիսատեսից, կարծեմ։ Ռեժիսորներից, պրոդյուսերներից, թե երբ կտան իրան իր սիրած իր համապատասխան դերը։ Լավ, հասկացա, լռենք։ Ուրեմն սա հատված է 80 թվական, 1980 թվական, Գևորգ Գևորգյանին, գիտես Գևորգին։ Գիտեմ, գիտեմ։ Մենք ասում ենք կրկնակի Գևորգ, դվայնոյ, որտեղ Գևորգ Գևորգյան, հա։ Բեմադրեց և գրեց անհանգիստ զորապետը, շատ խրատական ներկայացում էր, ես թոր էի խաղում, իմ հետ անընդհատ աշխատում էր, որ ես հերոս լինեմ, որ մեծանամ որպես զինվոր, հայ զինվոր,
չէր ստացվում։ Սա տիկին Շուշանն է, հովիկը, Հովանեսին հիշում ես։ Այո։ Հովանես մահացավեց։ Հիշում է։ Եռաբլում աթաղված։ Եվ Գեղանու Սոնա։ Այս նկարը, լուսանկարը պահպանվելա, չգիտեմ ինչ, շատ լուսանկար։ Սա երևի թատրոնի ֆոյեում է, չա՞ մրացած եղել, թե՞ չէ։ Այո, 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 ապրես։ Ֆոյեում, հետո արդեն արխիվա, որ գնացել, հայտնվեց ձեր տան։ Հա։ Հրաշք դերասաններ էին, հրաշք։ Գևոր Գևորքյանը, Հրանտ Մավելյանը, լսել ես Հրանտ Մավելյանը։ Սետ Միսակիչը, Հովսեփյան։ Լսել եմ, ես էլ եմ արվեստագետների տանը ապրել եւ հա, հա, իսկապես։ Նրանք ռայոնում էին մի տեսակ ստվերում ոնց որ լինեին։ Այս պահին կարող ենք գնալ դեպի խոհանոց, նվերներ ենք վերել, հանձնենք եւ կվերադառնանք, կարծում եմ այստեղ դեռ կան իրեր, որոնք կներկасնենք եւ սիրով կզրուցենք այստեղ։ Սիրով։ Գնացինք։ Գնացինք։ Գնացինք դեպի խոհանոց։ Արուն Հակոբյան, ուրեմն Նորույթ հայկական շուկայում Սավա մաքրող եւ լվացող միջոցներ, սպասք լվացող հեղուկը Սավա հեշտությամբ կերածնի յուղային հետքերը անգամ սառը ջրում։ Սավա ճարփերացնող միջոցը գազօջախների, վառարանների, թավաների արված եւ արմատացած հետքերից ազատվելու համար է։ Մի փնտրեք տարատեսակ միջոցներ, վստահեք Սավա ճարփերացնող միջոցին։ Սավան հեշտությամբ մաքրում է դժվարանցանելի կեղտաբծերը եւ ապահովում իդեալական մաքրություն։ Ուրեմն բացառապես եվրոպական հումքերով, գերմանական տեխնոլոգիայով բարձրակարգ հայկական արտադրանք։ Խնայեք ձեր ժամանակը, սատարենք մեր հայրենական արտադրողին եւ առաջ տանենք մերը։ Իսկապես շատ որակով է, ձեր կնոջ խորհուրդ եմ տալիս փորձել եւ կհամոզվեք։ Կարծում եմ այդպես էլ կլինի, շատ շնորհակալ եմ։ Շատ որակով է, սիրով նվիրում եք։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, այնուամենայնիվ կինը շիկահեր պետք է լինի, թե սևահեր։ Կինը պետք է կին լինի։ Այո, եւ մազերի գույնը կարող է փոխել։ Իսկ պետք է փոխել պրոֆեսիոնալ ներկերով, համենայն դեպս խորհուրդ եմ տալիս, վիզաժ քալըը շատ որակով է, երբևիցե բողոք չենք ստացել, խորհուրդ եմ տալիս կանանց օգտվել պրոֆեսիոնալ ներկերից։ Այստեղ նաեւ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ քալըը, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ։ Տիկինս ուրախանամ։ Պարոն Հակոբյան, Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընդունում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կեչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արթնացնում է ախորժակ։ Սլաբադա բուսարեղներն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառ օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Սլաբադա ապրանքանիշից։ Սիրով նվիրում ենք։ Եթե չեմ սխալվում, իմ կինս էս ձեթից է գնում եւ գողա։ Շնորհակալ եմ։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները, շատ ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ծավալեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ եւ բուր կաղորդի յուրաքանչյուր թխվածքի նաեւ կարող է լինել շատ համեղ ըմպելի։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է, շատ որակով, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Հիշում եք կարկախոսը Մարանիկի։ Ոսկե հատիկ։ Չէ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ։ Շարունակենք։ Շարունակենք։ Դե պատմեք, ինչ է տեղի ունենում այստեղ։ Զգացվում է, որ այնքան համեմունքներ կա, որ եւ հարմարանքներ, որ անընդհատ այստեղ ակտիվ երուզեր կա։ Հա, այդ բոլորին զուգահեռ կշերքել կա։ Պապանա օգտվում մենակ։ Կշրվես եւ զգուշանաս
հանկարծ շատ չգիրանաս, որովհետև իմ կինը իրոք շատ լավ է պատրաստում։ Քչը ռեժիսորները դերերից կզրկեն, չէ՞։ Նաև դա, բայց որպեսի կարաս կարողանաս քո կոշիկը նորմալ հագնես իրեն։ Հա, եւ կարողանաս կապել այդ կապերը, չտնքալով, չնեղվելով, հետո բարձրանաս երթուղային ազատ, երբեմն զգում ես, որ գիրությունը խանգարում է, ու արդեն ես սկսել եմ հետևել իմ սննդակարգին։ Իսկ դուք լավ կարողանում եք ինչ-որ բան պատրաստել, թե միայն հանձնված է ձեր տան կանանց այդ պարտականությունը։ Նախ խոհանոցը սա տիկնոջս գոտին է, թույլ չի տալիս, որ անգամ երեխաները մտնեն։ Հա, ինքը պիտի անի, ինքը գիտի տեղերը, ինքը պիտի ամեն ինչ անի, բայց երբեմն, երբ որ բացակայում է, առիթից օգտվում ենք, ես շատ եմ սիրում պանիր։ Պանիրը հալածնում եմ, հացի կտորները դնում մեջը, եւ ստացվում է շատ օրիգինալ գեղեցիկ համով բան։ Պապան այտենց շատ բաներ չգիտի սարքել, բայց ինձ սարքում է շատ համով է սարքում։ Ես հիշում եմ, որ փոքր ժամանակ պապան տոմատով այտենց մի հատ բաներ սարքում, շատ համով էր, երբ որ ուտում էինք նանայի փոշին։ Ես հիմա ռեցեպտը պետք չի պատմել, որ մնալ դաներ ու տեստը։ Իմպրովիզացիաներ ավիշտ անում։ Հա, ու պապան ասում է, որ խոհանոցը դա իմպրովիզացիոն վայր է։ Այո։ Ինքնին ռեցեպտներով անում, գրամ առ գրամ, բայց խոհանոցը սիրում է, երբ որ նոր էքսպերիմենտներ է անում, նոր ինչ-որ բաներ է ստանում։ Պարոն Հակոբյան, ձեր դստրերից ով է ավելի տաղանդավոր։ Երեքն էլ խոհանոցում նկատում։ Ահա, խոհանոցում։ Մեծ պոտենցիալներ ունեն, ասեմ այսքան։ Բեմում թե խոհանոցում։ Բեմում էլ խոհանոցում է։ Պոտենցիալ դեռ չարտահայտվածն է։ Իսկ ձեր խրատները լսում են թե ոչ, ինչպիսին լինել բեմում օրինակ։ Ես խրատում եմ, որպես ռեժիսոր դու կհասկանաս սա շատ լավ, եթե խաղում ես լացելու ինչ-որ հատված, տիրուկը տենց իր սերիալներում անընդհատ տենց հատվածներ ա ունենում։ Լացկանը։ Հա, ասում եմ, միայն արա տեխնիկապես, ներքնաշխարով մի արա, տեխնիկապես այնպես արա, որ հավատան, որ ներքնաշխարով էլ այդպես։ Հա, ու պապան ինձ հարցնում, ասում է, հն այս տեսանը խաղալուց դու տեխնիկապես ես խաղացել։ Ես ասում եմ, հա, հա, պապ, տենց եմ խաղացել, բայց իրականում տեխնիկապես չեմ խաղացել։ Բայց ամեն անգամ վերաբերել են այս սերիալում, որ ասեն 4-րդ դուբլն ենք նկարում։ Հա, ու ես չեմ թողնում, որ ինձ ինչ-որ մի բան կաթացնեն այդ գաղտնիքը, ասեմ, մեր ոլորտում։ Կաթացնել կա հիմա, այտենց բան կա։ Կաթացնում են էկլիցիրի, աչկերի։ Ոչ, չգիտեի։ Հա։ Գաղտնիքները պատմում ես։ Դե հիմա գաղտնիքներ են, թող բոլորը իմանան։ Փափազյանը թիկունքով էր կանգնում եւ ուսն էր ցնցում եւ դահլիճից դա անցալվում էր այդ խոր ապրումը, ուղղակի տեխնիկապես ուսն էր ցը։ Ինձ թվում է պրոֆեսիոնալիզմը հենց գալիս է դրանով։ Ինչո՞ւ է մեր սերիալները այդքան բողոքներ բերում, որ եթե ամբարտավան է, եթե լկտի է, խաղում է իրոք ամբարտավան ու լկտի, բայց եթե դա ներկայացվի արվեստի միջոցով, արվեստի սպեկտրով, դա արդեն այդ լեկտիվությունն ու անվարտավանությունը տենց չի ընդգծվում։ Բայց շատ ավելի շատ բողոքում են սերիալների բովանդակությունից։ Լավ, գնանք առաջ, այնտեղ տեսնենք որտեղ է եղել։ Հա, ճանապարհը նկատում ենք։ Այո։ Եվ այս դդումը երբ եք պատրաստելու։ Երբ որ դուք գաք յուր մյուս ձեր հաղորդումը։ Լավ, մենք աշնանը կգանք, բայց ահա, ինչ ունեք այստեղ, վստահ եմ բուրըն այսպես հյուրախաղային կյանք եք ունեցել եւ աշխարի որ վայրում ասես չեք եղել, ճիշտ եմ։ Շատ վայրերում եմ եղել, բայց գալիս է մի շրջան, չգիտեմ քո մոտ ոնց է, ձեր մոտ, Դավիթի մոտ, քո մոտ Սուրեն, երբ որ դուրս նայելու փոխարեն, սկսում ես ներս նայել, դուրս նայելուց հագեցար արդեն, ուզում ես քո ներսը նայես։ Ինձ թվում է բնական պրոցես է, չնայած շատ մարդիկ կան տարիքով էլի սիրում են ճամփորդել, դուրս նայել։ Ես այդպես եմ մտածում, հիմա ասեմ, գնանք էս ինչ-տեղ այն ինչ-տեղ բան, այնտեղ ցնցություն, ուրախություն չի լինի, ոնց որ երեխեքի մոտ։ Երեխեքի մոտ այդ ապրումները կան,
ինչ որ տեղ են գնալու, հյուրախաղերի են գնալու, սպասումները, դա հասկանալի է։ Այստեղ լուսանկարներ են, Տիրուհին իր ամուսնու հետ, Արմինեն իր ամուսնու հետ, այս լուսանկարները տրամադրություն են բերում, հա, եւ պահել ենք այդ տրամադրությունները։ Ու չարաճճի ինչ որ կերպարներ կան, չարաճճի կերպարներ, ժպիտներ, որ սառնարանին մոտենալուց այդ էներգետիկան զգաս, այդ ուրախությունը, բանը զգաս։ Բայց նաև այստեղ հին գրառումներ են պահպանվել, հա՞։ Ինչ չէ։ Ես ուսանող ժամանակ, երբ որ այստեղ ապրում, միշտ սիրում էի սառնարանին փակցնել գրառումներս կարևոր օրերը, որ հանկարծ չմոռանամ։ Բայց Ստանիսլավսկու 7-րդ գլուխը, 16-րդ գլուխը եւ այլն։ Հա, այտենց մնացել է մաման չի։ Ինչպիսի հարաբերություններ ունեք ձեր արվեստագետ փեսաների հետ։ Շատ լավ, շատ լավ։ Զրուցում ենք երկար, Գրիգը, դե գիտես, ինտելեկտով կարդացած Մասեր Մարգարիտա ենք քննարկում, պիեսները իրա բեմադրելիք, օրինակ Չուչելան, որ բեմադրելա, շատ լավ արձագանք ա գտել, բայց ես չեմ կարողանում նայել։ Այդ թեման ես չեմ կարող, շրջանցում եմ, կամ տիկնիկային ու բեմադրել են Լարովի նարինջը, ես չեմ գնում նայեմ, կուլիսից պիտի իջնեմ դահլիճ, չեմ կարողանում նայել։ Այդ թեմաները, երբ որ նվաստացնում են, երբ որ ինչ որ անարդար բաներ ա լինում, հասնեն, դա եւս պատճառ է, որ այսպես տիկնիկային թատրոն եք գնացել, հեքիաթներում դերակատարում ունենալ։ Իհարկե, իհարկե։ Գնանք առաջ, հա՞։ Գնանք։ Գնանք ճաշասենյակ, հա՞, հյուրասենյակ, որտեղ որ կիսատ բաներ մնացին կարծես ներկայացնելու։ Հա, համեցեք։ Նկարներ, իրեր։ Խնդրեմ, պատմեք։ Ա, այս կտավը շատ հետաքրքիր պատմություն ունի։ Այս կտավին ես երեխեքն էլ չգիտեմ, երկրորդ կյանք եմ տվել։ Արտաշատի թե տիկնիկային թատրոնով, որ գնում ենք գյուղեր ներկայացումներ խաղալու, արտագնա ներկայացումներ են կոչվում։ Կոմիքսական կուսակցություն արդեն փլուզվելու վրա է։ Կոմիքսական։ Հա։ Եվ մշակույթի տան այն ժամանակ ավանդույթ կար, նկարիչներին պատվերներ էին տալիս, որ ես ինչ մշակույթի տան համար նկարներ նկարի։ Այդ մշակույթի տանը վերանորոգում էր ու շինարարական աղբի հետ նկարներն էլ էին գցել, ջարդված, ճղված, այնքան ափսոսս եկավ այս նկարը, այդ շինարարական աղբից վերցրեցի, բերեցի, մի հատ լավ ռեստավրացիա ենթարկվեց, շրջանակը փոխվեց եւ դարձավ հրաշալի նկար, այս նկարը ես շատ եմ սիրում, Գ. Ավագյան նկարիչը, ու ինչքան տենց նկարներ են, կտավներ են անխնակերպով վերացել, լավ ագոնե սա երկրորդ կյանքը ստացավ իր։ Իսկ ես այս նկարն եմ սիրում։ Հա, այս նկարի մեջ նկարներից։ Հա, այս փոքրիկ կտավի մեջ, նկարի մեջ, կարծես գինու և բալերի հոգին դրված լինի, ոչ թե ֆիզիկապես, այլ կարծես նրանց էությունը, հոգին դրված լինի, իսկ եթե նկարի մեջ հոգի ա դրվում, զգում ես, որ աշխատանք ա արվել։ Պարոն Հակոբյան, խորհրդային ժամանակահատվածի թատրոնն էր ավելի հետաքրքիր և պահանջարկ ուներ, թե մեր օրերի։ Դու հրաշալի գիտես այն, ինչ որ ասելու եմ, գոյություն ունի ներքին ցենզուրա, ինչը կարելի է, ինչը չի կարելի։ Մեր ժամանակներում այդ ներքին ցենզուրան կարծես թե բացակայում է, իսկ այն թվերին չէր կարելի ես ինչ բան ասել, չէր կարելի, դրա մեջ ինչ որ լավ բան էլ կար, դա ոչ թե սահմանափակումների մասին էր խոսքը, այլ բեմից ինչը կարելի ա ցույց տալ, ինչը չի կարելի, էկրանից ինչն ա կարելի, ինչը լկտի չի, ինչը ամբարտավան չի, անվայել չի։ Խոսքով գրաքննությունը իր լավ կողմերը ունի։ Ահա, ես մտքիս մեջ ցենզուրա բառի հայերեն տարբերակն էի փնտրում, օգնեցի։ Շատ լավ, գնանք առաջ։ Գնանք։ Գնանք այն վայրը, որտեղից պատուհանից մասիսն ա երևում երեխաների, երբ փոքր էին, նրանց սենյակն էր սա,
Եվ նրանց ընտրությունը։ Այո, կարաս։ Կարող եք, իհարկե կարող եք։ Դե պատմեք, ինչի վարակուր չկա։ Պատմի։ Խնդրեմ, պատմեք։ Քույրս փոքր տարիքում սիրահարվել էր, նա փոքր չէ, 17 տարեկան էր ասել։ Ու մի օր որոշեց, որ պետք է վարակույրը հանի։ Վարակույրը հանեց։ Գրիգոր Խաչատրյանն էս պատմությունը լսել է։ Չէ, բայց պատմեցի, դիմա նորմալ, առանց նորմալ կլինի։ Նորմալ, ադեկվատ մարդ է։ Համակրում էր ինչ-որ մեկը։ Այո, ու որոշեց, որ վարակույրը պետք է հանի, որ տեսարանը տեսնի։ Երբ որ տեսարանը տեսավ ու հասկացա, որ շատ գեղեցիկ է, որոշեց, որ այս սենյակում վարակույր չի լինելու, ու այդ օրվանից մինչև հիմա մենք վարակույր չունենք ու նույնիսկ չկա հարմարանք, որ կախենք։ Այդ համակրանքը ռոմանտիկ շրջանն էր։ Այո, ռոմանտիկ շրջանը։ Ռոմանտիկ շրջանը պահանջում է գեղեցիկ տեսարաններ։ Դեն ինչ որ արելա։ Դավիթը հիմա որ նկարահանի է այս հատվածը մեր ուղղությամբ։ Այո, նկարանում է Մասիսը, տես դա։ Ահա։ Ահա։ Ինչ ունենք այստեղ, պատմեք, ում սենյակն է սա փաստորեն ձեր, հա։ Հա, մեր սենյակն է։ Եվ ով է ձեզ գալիս բարի գիշեր մաղթելու եւ հեքիաթ պատմելու։ Ես էի պատմում Տիրուկին կամ ինքը, բայց չէ, այն ժամանակ շատ էինք կռվում, որովհետեւ երազում էր դերասանուհի դառնալու մասին, երգչուհի, եւ հավանգ ունենք մենք, որի մեջ ծեծում են այդ համեմունքները, այդ հավանգի փոչը շատ նման էր միկրոֆոնին։ Հակա։ Այդ միկրոֆոնով ինքը ելույթ էր ունենում, հարցազրույց էր վերցնում Տիրուհուց։ Ի դեպ մեծ քույրս էլ այդ շրջանում որոշել էր, որ պետքա հաղորդավարուհի դառնա, բայց հետո փոխեց որոշումը, այդ հավանգով ինքը միշտ մեզանից հարցազրույց էր վերցնում։ Նստում էինք հայլու դիմաց ու շատ լուրջ մենք հարցազրույց էինք վարում։ Այս խաղալիքը մեր սերնդակիցներից։ Վայնքը ստանքը, հա։ Հա, շատ կհետաքրքրի, հիշողություններ ա բերում սա։ Մայրիկս հին իրերի սիրահար է, ինձ թվում ա դուք արդեն հասկացաք։ Այո, ճամպրուկները հին, հաշվիչը։ Սա նույնպես Իրանն է, իր աշխատանքի տեղիցը։ Սա իմ վարպետն ա, Երվանդ Մանարյանը, որ ինձ թատրոն ընդունեց եւ շատ մտերիմ ենք։ Շատ մտերիմ ենք, ինչքան սովորելու բան ունենք Երվանդ Քրիստաֆորիչից։ Ես երջանիկ եմ, որ տասնյակ տարիներով աշխատել եմ իր գլխավորությամբ։ Հա, սա Արմինեի աֆիշան է, Մոսկվայում սովորեց, եւ այնտեղ շատ ներկայացմաններ։ Հա, այստեղ բոլոր ռեժիսորը, ընկերներս, բոլորը իրենց բարեմաղթանքները վերջում գրեցին։ Հայաստանից 6 հոգի էր գնացել, ահա, Արմինեն դրանցից մեկ։ Ու այս այստեղ մի հատ տետրակ ունեմ, որտեղ շատ կարևոր բաներ է, օրինակ Յուրի Բուտոսովի ստորագրությունը կա։ Վինյամին Ֆիշտինսկու։ Արմինե, իսկ ինչու՞ չմնացիք այնտեղ։ Դավիթին ցույց տվեք եւ պատասխանեք հարցին։ Ինչու՞ չմնացի, որովհետեւ ես շատ եմ սիրում ընտանիքը ու իմ համար ամենակարևորը կյանքում ընտանիքն է, մնացածը արդեն երկրորդական են, կարելի է այսպես ասել, ինչքան էլ որ սիրում եմ իմ մասնագիտությունը, բայց չէի կարող ամուսնուս թողնել էստեղ ու չգար։ Նաև մեզ։ Նաև ձեզ։ Հասկացա, բայց ամուսինը փոխարեն ձեզ համար չի բեմադրում ոչինչ, որքան որ հասկանում եմ։ Իմ ամուսինը ամենակարևորն է արել ինձ համար, ամենալավագույնը, ինքը դարձել է իմ ամուսինը։ Մնացածը երկրորդական է, կբեմադրի կամ չի բեմադրի։ Դու քիչ առաջ ռեժիսորներից բողոքում ես։ Չեմ բողոքում։ Ասում եք, որ կախված ենք նրանցից, պրոդյուսերներից, ռեժիսորներից։ Անկախ ամեն ինչից, դերասանը կախման մեջ է միշտ էլ։ Դա փաստ է, որը ոչ ոքի հետ կապ չունի։ Ուղղակի ես մտածում եմ, որ դերասանի մասնագիտությունը շատ դժվար մասնագիտություն է, ու այսօր շատ արժեզրկվել։ Դրա համար մտածում եմ, որ եթե ունենայի այլ ընտրանք, եթե երևի մայրիկի գծով կգնայի, հա, հաշվապահություն, երաժշտության գծով, երաժշտության։ Դե նույնն է, ի՞նչ տարբեր։ Սուրեն, իմ հետ համաձայնես, չգիտեմ, իմ կարծիքով ես երեխեքին այդպես էլ սովորեցրել եմ, առաջին տեղում ընտանիքը։ Ընտանիքը, ամուսինը, զավակները, նոր դրանից հետո արդեն
արդեն դուք գիտեք, որնա ձեր համար արժեքավորը։ Ընտանիք։ Բայց կնոջ համար երեք։ Կնոջ համար, իհարկե, իհարկե։ Աղջիկների համար, որ լինել լավ կին։ Մայր, ի վերջո։ Ահա, իհարկե, ինչքան կենսագրություն են կարդացել դերասանուհիներ, որոնք զավակ չեն ունեցել, որոնք մենակ են մնացել ու շատ զղջացել են, շատ ծանր ապրումներով։ Այո, լավագույն դերը կնոջ կյանքում դա մայր լինելն է։ Իհարկե։ Դրանից լավ դերակատարում չգիտեմ ունենան թե չէ։ Այո։ Գնանք առաջ, այնտեղ սենյակ ունենք, չէ՞, ոչ այդպես։ Առաստաղը նկատեցիք։ Հա։ Ուրեմն սա կարծում եմ հեշտ տարբերակ առաջարկելու Արմինեն։ Մեկ էլ էս տարբերակ առաջարկեց, այնքան դժվար, այդ խեղճ նորոգողները միջև նորոգեցին, ասան էս լավա սաֆիտներ չի պահանջում։ Բայց ասեմ, ասեմ էլ ինչ էի ուզում անել, ուզում էի այստեղ լիներ մեր կուլիսները։ Այս այստեղ է լիներ։ Հա, այդ դու իր որոշել, իսկ այստեղ լիներ բեմից լույսը ո՞նց է իջնում։ Սաֆիտներ։ Ուղղակի այդքան էլ չստացել։ Բայց ոչինչ։ Մենք լույս էլ ունենք մանիճակալի վրա։ Բարձ։ Որ միացնեմ շատ գեղեցիկ լույսերը։ Գնացինք առաջ։ Գնանք։ Ահա։ Սա ռեկվիզիտներ, իմիջալոց պիտի գա գրիգը տանի։ Այս սենյակը օգտագործի։ Համապատասխան ներկայացում պիտի բեմադրի ինչ-որ ռետրո։ Ինչով է հետաքրքիր այս սենյակը, թվում է թե ոչ մի բանով, բայց իրականում կա այստեղ մի հետաքրքիր նյուանս։ Եթե նկատեցիք, տան բոլոր մասերը վերանորոգված էր, բացի այս մասից, որտեղ քնում են հայրս եւ մայրս, այսինքն այդ իրանց մասին է խոսում։ Բայց իրանց համար առաջնային լավն է, ինչ է եղել որ։ Հա, պարոն իրանը ստեղծել։ Վերանորոգված։ Իրանց համար առաջնային մեր հարմարավետությունն է եղել։ Ինչ են հասցրել։ Ես կարծում եմ դուք քույրերով պետք է միանաք եւ լիարքայի սենյակը վերանորոգեք։ Այո, մենք կանենք դա։ Քո շրթունքներով մեղր ուտել, այդ արտահայտությունը կա, չէ՞, ռուսերեն։ Բայց ուր գնացիք։ Ես կարծում եմ, որ դուք էլ եք տիրապետում, սա թատրոնի տիկնիկներն են, թե՞։ Այդ մամայի տիկնիկներն է, որտեղ մաման շատ է սիրում այդ տիկնիկները։ Հա, ու ինքը երիտասարդ ժամանակ կոլեկցիա էր հավաքում։ Ու մինչ այսօր, երբ որ ինքը տեսնում է այդ սիրուն տիկնիկ, այնքան երեխայի պես այդ ամեն ինչին արձագանքում, որ նայում ես ու զարմանում ես։ Իսկ ձեր սիրելի տիկնիկը ուր է, որն է։ Ես մի սիրելի տիկնիկ ունեի Էռնի անունով։ Հիշում ես, պապ։ Հա, տիկնիկային։ Հա, արդեն մանկատում։ Հա։ Տարա մանկատուն, բայց իրականում ասեմ, որ հետո շատ եմ նեղվել, որտեվ կարոտում էի տիկնիկիս։ Ինչև է։ Իսկ դուք տիրապետում եք տիկնիկավարությանը, հա։ Ես տիկնիկային թատրոնում եմ աշխատում, հետևաբար տիրապետում եմ։ Խնդրեմ, ներկայացում ես իմպրովիզացիա, ներկայացում ես հատված։ Ես միշտ մանկական դերեր եմ խաղում, ու ճուտիկի դեր եմ խաղում։ Բարբի դեր երբեք չեմ խաղացել։ Կարևորը, երբ որ այս ձերքի հատվածը, դիրքը այսպես լինի, ու դու ներկայացման ընթացքում չփոխես դիրքը։ Արի ողջուն ենք։ Չեն սպասում, չեն սպասում հաղորդաշարին տիկնիկի անունից։ Ողջույն։ Եվ մաղթենք ստեղծագործական բարձրունքներ ձեզ։ Այո։ Ինչու՞ այս հաղորդաշարը չի սպառվի։ Միշտ ինչ որ նոր դեմքեր, նոր բնակավայրեր, նոր միջավայր, նոր հայտնի մարդիկ։ Ես այստեղ տեղին է հիշեցնեմ եւ ձեզ, եւ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալ անմիջապես հետո, այցելելով chainspasum.am կայքը, կարող են մեզ հետեւել մեր Instagram-յան էջում եւ Telegram-ում։ Հատկապես օրինակ դուք, հա, ձեր տանը հեռուստացույց չկա, պիտի հաստորեն մեր կայքի միջոցով։ Այո, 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 այո։ Չեմ կարող չհարցնել, ինչ է գրված այդ անձեռոցիկի վրա։ Տիրուկ, տիրուկ։ Ես որ ամուսնացել էի, ու արդեն գնացել էի տնից, երբ որ գալիս էի տուն, արդեն իմոց սովորություն էր, որ պետքա պապային, ու գիշերները եթե պապան պետքա քներ, ինձ գալիս էր նախորոք հարցնում էր, ասում էր, ինչքան գումար պետքա թողնեմ քեզ։ Առավոտ որպեսզի գնաս։ Հա, առավոտ որ դասերից գնաս կամ գործերից։ Ու ես որ ամուսնացել էի, այդ սովորությունը կար։ Եկա, այստեղ անձեռոցիկի վրա գրեցի, կարծեմ գրած այդտեղ պապ ինձ փող կթողնես, չէ՞։ Պապ չէ, պապ ջան, բարի լույս, չմոռանաս փող թողնել։ Հա, մենք ցած շատ էինք ես ու պապան իրար հետ շփվում, որովհետև ինքը ուրիշ ժամերի էր արթնանում, ես ուրիշ, ու մենք միշտ թղթի վրա իրար հետ այդպես զրուցում էինք։ Ասեմ, բայց
ընտանեկան ներքին բանա, խոսակցություն, մեծ գումարներ երբեք չեն ուզել, մեծ կամակորություն, բավարարվել են ենքանով, ինչքան կա, այնպես որ… Բայց ես էլ մի ուրիշ բան ասեմ, երբ որ պապային ասում է պապինց ես ինչ գումարը կտաս, որ գնամ ես իրը առնեմ, պապան ասում էր հա գնա գրպանից, ինչքան ուզում ես վերցրա, ասում է չէ պապ, ինձ կոնկրետ գումար ասա, որ ես հենց այդքանը վերցնեմ, ինքը ասում էր չէ բալ, ես ինչքանը որ դու վերցնես, ուրեմն այդքանը քեզ պետք է, ու այսինքն եթե ինձ պետք լիներ, չգիտեմ, 100 000 դրամ կամ 50 000 դրամ, իր համար միևնույն էր, ես կարայի հանգիստ վերցնեի ու իրան չզգուշացնեի։ Հա, բայց այդ կամեց գումարներ չես վերց, 1000 դրամ, 2000 դրամ, 500 կոպեկանոց, որ կաս ունի հավաքելու։ Պարզ է, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ բացահայտեցինք ձեզ և շնորհակալություն, որ հետաքրքիր զրույց ստացվեց մեզ մոտ, ինձ համար շատ ջերմ, որովհետև դուք աշխատում եք այն ոլորտում, որտեղ նաև ես իմ լուման ունեմ։ Շնորհակալ ենք։ Ձեզ շնորհակալություն, եկաք, ժամանակ տրամադրեցիք, էներգիա տրամադրեցիք։ Այս ամենը մենք կարել ենք սիրով։ Մենք էլ, մեր մոտ էլ արթնացան շատ շատ դրական լիցքեր ընտանիք հասկացողության վերաբերյալ։ Ստեսություն։ Դե ինչ, մենք գնացինք, իսկ դուք ինչ եք անելու։ Կքննարկենք ինչ խոսեցինք, ինչը ճիշտ ասեցինք, ինչը պետք չէր ասել, առանձնացի լինում։ Թենիսի պայուսակը ցույց տվեցիք, հասկացա, զբաղվել եք թենիսով փաստորեն։ Զբաղվել եմ թենիսով։ Սիրով հրավիրում ենք նախաճաշի, կնախաճաշենք։ Շնորհակալություն, մենք էլ գնանք մեր գործերով, ձեզ օրվա լավ, շարունակություն, ցտեսություն։ Ցտեսություն։ У нас в институте не бывает тихого часа. Зато тихий час бывает на даче. И это повод пожениться. Майонез «Слобода». Тихий час как повод пожениться. Визаж «Колор» профессионал мазинеркеш. Айлевас петкче еразель герецике фарохч мазеш уненеру маси. Парзапес октагорцек «Визаж «Колор» еф артюнк на канхайте». «Визаж «Колор» Андрейш Когуйна. Сава! Хнаек дзер жаманака. Октагорцек «Парцшорак макрох мичоцнер». Անուշիկս արդեն գալիս է, ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, 90 թվից վերև չլինի, ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, Կանադայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանիկ ալյուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Как жизнь течет из года в годы, питают нас дары природы. И силу мышц, и ясность мысли. Мы получаем жизнь от жизни. Слобода – живая еда. Երեք դերասան մեկ տանիքի տակ. Շատ լավ է, ապրելու և ստեղծագործելու իրավունք ունեն բոլորը։ Գրիգոր Հակոբյանի տիկնոջն եմ ես անձամբ, համբերություն մաղթում։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։ Եվ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք խաղացամբ։ Ցտեսություն։